Ողջույն։ Հայաստանը հերավոր մի գյուղում արարողության էի։ Մի մարդ փայլուն կենաց ասաց ընտանիքի մասին։ Հետո մի կենաց ասաց բանակի մասին։ Էլի շատ լավ։ Նրան հաճախ էին առաջարկում կենաց ասել, չնայած առաջարկների չէր էլ սպասում։ Պարբերաբար ոտքեր կանգնում, մեկը մեկից սիրուն բաներ ասում ու դատարկվում էին բաժակները։ Իմացա, որ սեղանակիցներին ոչ բարեկամ էր, ոչ հարևան, ուղղակի գյուղում հարգված մարդ է, որովհետև գեղեցիկ խոսում է և բոլոր առիթներին հրավիրում են խոսք ասելու։ Հատկապես հոգեհանգստի ժամանակ ասում էին, այնպիսի մահախոսական է ասում, որ հանգուցյալի հարազատներից շատ է լացդ գալիս։ Այդ մարդուն այլ հարցով չեն դիմում, ոչ ռեմոնտ անել գիտի, ոչ սվարկա անել գիտի, ոչ տրակտոր քշել, իր գործը կենաց ասելն է, որը անում է փայլուն ու այլ գործ չեն էլ վստահում։ Գյուղապետի թեգնածություն էր դրել, մի քանի ձայն էր հավաքել, ասել էին, բա որ ընտրվես, համ կենաց ասողը կպակասի, էլ մեր միջոցառումներին չես գա, համ էլ դու խոսալու մարդ ես, քո գործը լավ անում ես։ Այսօրվա երկու իրադարձություններին ծանոթանալուց հետո հիշեցի ձյաձ Գուրգենին։ Երկրում ունենք ավելի խոշորամասշտաբ կենաց ասող։ Մարդկանց սրտից էր կենացներ ասում, քանդակում էր, իհարկե փողով։ Բայց ի տարբերություն այդ հեռավոր գյուղի, որի բնակիչները հասկացել էին, որ ինքը մենակ լավ կենաց ասող է, գյուղապետի համար չէ, երկրում դա չփայմեցին, բերեցին վարչապետ։ Ու քանի որ սա միայն այդ մեկ բանը անել գիտեր, կենաց ասելը, վարչապետի աթոռին էլ իր միական ելիքը դարձավ խոսելը, խոսելը և միայն խոսելը։ Ձյաձ Գուրգենից, որին շատ եմ հարգում, ներողություն եմ խնդրում իրեն այս մարդու հետ համեմատելու համար, ուղղակի տեղ է եկել էր։ Գիտեք Նիկոլի մոտ ինչն է ունիկալ, աննախադեպ, համաշխարային կտրվածքով, ինձ թվում է աշխարհում ոչ մի երկրի նախագահի կամ վարչապետի մոտ դա չկա։ Ցանկացած բան, որ կատարվում է, սկսած կուկուռուզ աճեցնելուց, Ղարաբաղի բանակցություններից, Հայատի բիչոկները մաքրելուց, ինչ ուզում է լինի, կարող ես բացել Նիկոլի ժամանակին ասված ելույթ, խոստում քննադատություն այդ մասին ու համեմատել, որ ինչ ասելա հակառակն արել, որտեվ խոսելը ամեն ինչի մասին, ամենքի վերաբերյալ խոստումները տվել ու հակառակն եղել։ 2020 թվականի հունվարին դա այն ժամանակն էր, երբ Նիկոլը տարին մի քանի անգամ մասուլիս էր հրավիրում ու ամենաանհեթեթ բաները սարքում որպես նոր Հայաստանի զարգացման փաստ։ Օրինակ կարող էր ասել, Նիկոլ Փաշինյանը նոր տարին շնորհավորել է ուղիղ եթերում, ոչ թե նախկինների պես, որ ձայնագրում էին։ Կլուբնիկը մտավ բանակ, ոչ թե այն նախկինների պես, որ Իսկանդեր էին բանակն ցնում։ Կովկասյան ընձառյուծը նկատվել եւ այլն։ Այդ ասուլիսում ասաց նաեւ, մենք պետք է ազգային ավիափոխադրող ստեղծենք, բայց ոչ թե նենց, որ 3 տարի անց սննկանա, գլխներից դառնա նոր հայկական ավիաուղիներ եւ արմավիա։ Ասաց, կստեղծենք մրցունակ ավիաընկերություն, այն նախկինների նման չէ։ 2022 թվականի հունիսի 10-ին Նիկոլը արդեն մասնակցեց հայկական ազգային ավիափոխադրող Fly Arna-ի բացմանը։ Հետն էլ տարել էր Տիգրան Ավինյանին, ում անունը մամուլը կապում էր այդ ընկերության հետ։ Ուրախ էին, հպարտ, սա առաջին ու միակ խոստումն էր, որ ամբողջ վարչապետության ընթացքում կատարել էր։ Ջրային կամար կապեցին, տրնկի պարեցին, ելույթ ունեցավ, ասաց, մենք ինչ անում ենք, պետք է բարձր մակարդակով անենք, պետք է հեղափոխական փոփոխություններ անենք, պետք է ավելի ու ավելի շատ օթանավերի վրա հայտնվեն մեր պետական դրոշները։ Անցավ 1.5 տարի։ Այսօր կարդացինք, որ ազգային ավիափոխադրողը կդադարեցնի թռիչքները։ Մամուլը գրում է, որ կազմակերպչական և ֆինանսական խնդիրներ կան։ Էկոնոմիկայի նախարարը հաստատում է, որ ֆինանսական խնդիրներ կան, պետք է մի բան անել։ Չմոռանամ ասել, որ այս ավիաընկերության բացումով ասաց, որ Հայաստանը կդառնա խաչմերուկ։ Սրանք խաչմերուկ բառը շատ են սիրում, բայց բացած խաչմերուկները ոնց որ շատ արագ փակվում են։ Բիզնեսի փակումը իհարկե վատ է, տնտեսության համար, աշխատողների համար, դրանից օգտվողների համար, բայց մի կարևոր բան չմոռանանք, իսկ ով է այն միամիտը, որը հույս պետք է կապի այս իշխանության բացած որևէ բիզնեսի հետ։ 5 տարվա ընթացքում քանի նման բան ենք տեսել ու արդեն սա ենթադրելի էր։ ԿՊԿ-ն պատգամավոր կար Վիկտոր Ենգիբարյան, 15 միլիարդ դոլար էր բերում չինացիների հետ գիտական քաղաքսարքեր, գնաց կորավ Գերմանիայում դեսպանե ոնց որ։
2019 թվականի հուլիսին Տիգրան Ավինյանը 500 միլիոն դոլարի ներդրման հուշագիր ստորագրեց արաբական ընկերության հետ վերականգնող էներգետիկայի ոլորտում, ասացին իդեալական գործարք է։ Ուր է 2019 թվականին Նիկոլը ասաց Թալինում աննախադեպ մեծ գործարան ենք բացելու։ Գոնե կասես ինչ էիր ուզում բացել, որ չստացվեց։ Այն մանր մուներ գործարանների խոստումներին չեմ անդրադառնում։ Գազաբալոնների գործարան, տրակտորի գործարան, լվացքի մեքենայի գործարան, Աջափնյակի մետրո եւ այլն։ Սրանք ամեն մեկի համար խոստում տալու ժամանակ ձյաձ Գուրգենից ուժեղ կենացներ են ասել, քանդակել են, ոգիդ լցվել է երջանկությամբ։ Ասել ենք, հեսա նենց տեխնիկա կարտադրի Նիկոլը, որ հարավային Կորեան իր գիգանտ Samsung-ը կփակի, Գերմանիան էլ Mercedes ավտո հսկան, բայց պարզվել է, փուչիկ էին։ Ասում եմ, Պարագվայում բարձր պաշտոնյան փոխմբռնման հուշագիր է ստորագրել գոյություն չունեցող երկրի ներկայացուցիչների հետ, այսինքն Պարագվայում էլ Նիկոլ, Ավինյան, Ենգիբարյան, Քերոփյան ու մյուսներից կան, նրանք գոնե հեռացել են պաշտոնից։ Սևանի մակարդակը աննախադեպ կաճի, խաղադրույքները աննախադեպ կքչանան, աննախադեպ որոշում կկայացնենք ու կհրաժարվենք երկիրը պարտքերով կառավարելուց, այս սա խոստումները աննախադեպ եղան հակառակը, հակառակ տեսանկյունից։ Պարտքը աննախադեպ է, տուգանքները աննախադեպ են, երկրի ներսում թշնամու բանակի գոյությունը աննախադեպ է, ասում էին Արցախին Հայաստանը աննախադեպ բյուջետային աջակցություն է տալիս։ Հիմա Արցախին տրվող 170 միլիարդ դրամներ աննախադեպ, թե Արցախը Թուրքին տալը։ Թե բա բյուջեն աննախադեպ է, ոլորտներում կտրուկ աճ կա, որովհետև ամեն ինչ է աննախադեպ։ Բյուջեն աննախադեպ է, որովհետև ձեր հանձնելն ու ծախելը, պրավալ տալը աննախադեպ է էլի։ Բոլոր ոլորտները, որոնց ձեռք եք տվել, աննախադեպ տապալել եք։ Եթե մի բան էլ բացում եք, փակվում է։ 5 տարին իշխանության գործունեության 1 ժամկետ է։ Սրանց խոստումները եղել են այդ 1 ժամկետի համար։ Ուսուցիչների աշխատավարձը կրկնապատկենք, թոշակը երապատկենք, կոռուպցիան վերացնենք, աղքատությունը վերացնենք, բանակ հզորացնենք եւ այլն եւ այլն։ 5 տարվա խոստումները տապալել են աննախադեպ։ Ինչ ասել են, չեն անում։ Իսկ ինչ են անում։ Ասեմ ինչ են անում։ Այսօր երեկոյան տիեզերք կարձակվի Հայաստանի առաջին հայրենական արբանյակը, Հայասատ 1-ը։ Սա աննախադեպ իրադարձություն է։ Չէ, դուք պատկերացրեք, մի հատ սամայլոտ չեն կարողան թռցնել, բայց արբանյակ են թռցնում։ Կարող եք մի երկրի անուն տալ, որ սամայլոտ չի կարողանում թռցնել, բայց թռցնում է արբանյակ։ Զգուշ թռցնեք։ Կարճ ասած, սրանք տեղով աննախադեպ են, ոչ միայն Հայաստանի, այլև ամբողջ աշխարհի մասշտաբով։ Դուք, ձեր պրիմիտիվ պատկերացումները, ձեր ստերը, ձեր խոստացած ոսկե սարերն ու ձեր բերած աղետը աննախադեպ են, ու ձեր ամեն խոստում պայթում է փուչիկի պես։ Ափսոս, որ այդ փուչիկներից իրենք չեն հոգնում, մի քիչ էլ գործ անեն,